Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ժամանակ Փաշինյանը հայտարարեց, որ 86,600 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում են նաև Տավուշի գյուղերը։ Եվ հարցին, թե Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ Տիգրանշենն ու Տավուշի 6 գյուղերը մտնում են, պատասխանեց ոչ։ Եթե ունենայինք փոքր-ինչ պետականամետ և պետությանը գիտակ իշխանություն, կլսեինք, որ ինչպես Տավուշի գյուղերը, այնպես էլ Տիգրանաշենը մշտապես մեր հայրենիքի մասն են կազմել և անգամ խորհրդային քարտեզներում են դրանք մեր տարածքները համարվել։ Բացի այդ, Ադրբեջանին իրեն հռչակել է 1918-20 թվականների մուսաֆաթական և ոչ խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ։ Այսպիսով նման պահանջը հակասում է իրիսկ սահմանադրությանը և անկլավ հասկացողության կիրառումը ընդհանրապես անտեղի է։ Ավելին, Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերից որոշ հողատարածներ, որ խորհրդային Հայաստանի մասն են կազմում, այսօր ադրբեջանական ուժերի վերահսկողության ներքո են, և եթե որևէ պետության տարածքային պահանջ ներկայացնելու իրավունք ունի, դա մենք ենք։ Ընդդիմությունը ինքս էլ անձամբ բազմիցս բարձրաձայնել ենք, որ բացի Արցախից ծանրագույն մարտահրավերների առաջ են կանգնած նաև Հայաստանի Հանրապետության մի շարք մարզեր, մասնավորապես Տավուշի, Եղարքունիքի և Սյունիքի մարզերը։ Եթե վարչապետի աթոռը զբաղեցրած անձը մինչ այս չէր բացառում, երեք բացեի բաց հայտարարեց, որ չի սահմանափակվում Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելով, նրան պետք չեն նաև Տավուշի գյուղերը։ Տավուշի 8 գյուղերի Ադրբեջանին հանձնելու անհրաժեշտության մասին բազմիցս բարձրաձայնել է Թշնամի պետության ղեկավարությունը, որ պետության շահերն ես ներկայացնում, որ հանձնում ես նման պարտվողական և հակապետական մտքեր արտաբերել։ Բացի այն, որ Տավուշի գյուղերը մեզ համար պարզապես բնակավայրեր չեն, այլ սրբազան հայրենիք, այդ գյուղերի ցանկացած մեկի հանձնումը կկազմակերպի Տավուշի և ամբողջ Հայաստանի Հանրապետության պաշտպանական բնագիծը։ Խոսելով հետևանքների մասին, բերեմ ընդամենը մի քանի օրինակ։ Վերին ոսկեպառի հանձնման դեպքում թշնամական մխրճման և Հանրապետության թիկունքում և ադրբեջանցու դիպուկարների ուղիղ նշանառության տակ է հայտնվելու Լոռու մարզը, Թեղուտի անտառները։ Այս դեպքում ռազմավարական նշանակության ոսկեպառ գյուղն ինքնին վերածվում է յուրահատուկ Գլաչինի միջանցքի, հայտնվելով ադրբեջանական զորքերի և զինտեխնիկայի թիրախում։ Տխրահարճակ GPS համակարգի վրա սահմանազատման արդյունքում, բացի վերոնշյալից, ծշնամ ունեն հանձնում նաև Երևան-Թբիլիսի միջպետական մայրուղու հատվածները, ինչպես նաև 7 գյուղեր։ Այսպես իշխանությունների պարագլուխը վերջին ասուլիսի խոստովանեց մեր կողմից բազմիցս փաստված աքսիոմա, ըստ որի գոյություն չունի զիջման որևէ սահման, որտեղ կավարտվեն Թուրքիայի և Ադրբեջանի պահանջները։ Հետևաբար, որևէ մետր զիջումը նշանակում է ոչ այլ ինչ, քան մահաբեր թշնամու ևս մի քայլ մոտ